Ծով աչքերի պատճառով հեռուստասերիալում սցենարային զարգացումը մտել է մի փուլ, որտեղ արդեն տևական ժամանակ է դոփում է ու տեղից չի շարժվում։ Սերիալը կարծես առաջ չի գնում, ոչինչ չի կատարվում, ոչ մի առաջընթաց, ոչ մի հետաքրքիր նորություն։ Չնայած ի սկզբանե այս նախագծի ստեղծագործական խումբը հայտարարել էր, որ սերիալը բաղկացած է լինելու պլյուս-մինուս 130 սերիայից, բայց այսօր արդեն 140-րդ սերիայի շեմին ենք ու դեռևս ավարտը չի երևում։ Հավանաբար շատերդ կհամաձայնեք, որ եթե այս նախագիծը ավարտվեր 130-րդ սերիայով, շատ ավելի լավ կլիներ ու հետաքրքիր, քան այն, որ այսօր մեր հետևորդների մեծ մասը մեկնաբանություններում գրում է, որ արդեն ձանձրանում են դիտել։ Այո, ճիշտ է, դիտում են, բայց միայն այն պատճառով, որ արդեն 139 սերիա դիտել են ու չեն ցանկանում կիսատ թողնել, այլ ոչ թե այն, որ հետաքրքիր է ու չեն կարողանում կտրվել էկրաններից։ Ինչպես տեսնում ենք, սցենարիստի ու ռեժիսորի համար միևնույն է, թե ինչ պատճառով է հետևորդը դիտում։ Կարևորը դիտումներ հավաքեն ու եկամուտ ստանան։ Օրինակ, ինչ կարիք կար սերիալ բերել նոր կերպար, իդեմս Արամին։ Չէ՞ որ մենք հեքիաթ չենք դիտում, այլ կյանքից վերցրած սերիալ ենք դիտում։ Ու պարտադիր չէր, որ Ռեբեկան անպայման նորից սիրահարվեր։ Ոչ ոք չի ասում, որ նա պետք է մենակ մնար, բայց գոնե որոշ ժամանակ լավ կլիներ, որ իր կերպարը լիներ առանց զույգի։ Դա ավելի տրամաբանական կլիներ։ Ու թեկուզ սերիալն էլ ավարտվեր, ու Ռեբեկան մնար առանց զույգի, այլ ոչ թե երեք քույրերն էլ հեքիաթի նման զույգերով ու հարսանիքն էլ նույն օրը անեին։ Չէ՞ որ մի սերիալը պետք է մյուսից տարբերվի ու ոչ թե ամեն ինչ միանման լինի։ Իսկ ինչ վերաբերում է Գարիկի դատավարությանը, ապա Արմանին այս ամենի մեջ ներքաշելը սցենարիստի կողմից զուտ մեկ նպատակ ուներ՝ երկարաձգել սերիալը, քանի որ Արմանի մասնակցությունը այս ամենի մեջ անիմաստ է ու նաև անտրամաբանական։ Վերջապես կայանում է դատավարությունը ու Գարիկը բոլորի ներկայությամբ խոստովանում է, որ ինքն է սպանել Միսակին, սակայն դիտավորությամբ չի արել, այսինքն կանխամտածված չի գնացել Միսակի մոտ, որպեսզի սպանի նրան, պարզապես այդպես է ստացվել։ Հաշվի առնելով, որ Գարիկը եղել է նախկինում դատապարտված, հիմա նրա նկատմամբ ոչ մի մեղմացուցիչ հանգամանք հաշվի չի առնվի, թեկուզ նաև այն, որ Գարիկն իր ոտքով է եկել ոստիկանություն ու խոստովանել։ Հարգելի հետևորդներ, արդյոք դուք եք այս սերիալը դիտում մինչ օրս միայն այն պատճառով, որ չեք ցանկանում կիսատ թողնել, թե այն, ինչ հիմա կատարվում է այս նախագծում, ձեզ համար շատ հետաքրքիր է։ Գրեք ձեր մեկնաբանությունը և միայն ու միայն անկեղծ պատասխան ենք ակնկալում։ Նայեք, Ռնայկյան ինչ անում։ Էմա, այդ ինչ ես անում։ Այդ ինչ ես անում, քեզ սպասում են ռեքտան։ Կարտոշկա եմ։ Դու ինչ ես։ Ինչ ես անում, չես տենում։ Դու մեծ դուրշորդ կծրա գնա։ Իդու։ Ապրես։ Չէ, ես հասկանում եմ, որ տեքստերը չեմ սովորել, բայց կարծում եք սկոչով ձեռքերս կապելը տեքստեր չսովորելու համար նորմալ է։ Հա, ինչ։ Վերջերս մի քանի անգամ հարցրել եմ այս մատանին ինչ է նշանակում։ Դե սերիալը դիտողները գիտեն, որ Գորնե Սառայի մատին դրել նշանադրվել է, բայց մնացած մարդկանց հետաքրքրում է։ Ժողովուրդ ուղակի դնում են, որ չկորցնեմ զուտ, որովհետև ես շատ հաճախ եմ իրեր կորցնում։ Միլենա ջան, հենց Միլենան տեսնում է ինձ, ասում է մատանին վզնաց։ Դրա համար չեմ անում, միայն 3 չեմ դրել, չեմ գրել։ Սառան այսօր չգիտես ինչի որոշել է, որ պետքա տանը մնա, չգա նկարահանման։ Դրա համար ես բռնագրավել եմ իր սենյակը եւ այստեղ եմ զգեստափոխվելու։ Քանի որ մնացել եմ միայնակ Սառայի ննջարանում, որոշեցի բացահայտեմ ինչ որ բաներ Սառայի մասին ու այստեղ գտա օրինակ Սառայի ամենասիրելի գիրքը, դա երկրաչափությունն է 8-րդ դասարանի, 6-ից 8-րդ դասարանի համար նախատեսված։ Սառան ուսումնասիրում է երկրաչափություն։
Էմա ջան, քանի որ դու արդեն հասցրել ես Սարայի պահարաններն ուսումնասիրել, ես քեզ ուղղակի մի բան կխնդրեմ։ Խնդրում եմ իմ մայրենի տետրի մեջ կարկինով նկարազարդումներ չանել սովորությանդ համաձայն։ Եվ հետո մի բան ասեմ, իմացիր, միգուցե չգիտես, ես քեզ ասեմ, դու ինձ շատ ես կարոտել։ Դու ինձ շատ ես կարոտել։ Ուղղակի շատ, այնքան, որ անիմաստ ես համարում այսօրվա նկարահանման գնալդ, ունայնություն է տիրում, սենյակում շունչ չկա, էլի, շունչ չկա, չգիտեմ, դուրս արի խնդրում եմ։ Մի խոսքով դիմացիր, ես 2 օրից կգամ, այ։ Էլկա ջան, դու կոնկրետ հարմարվել ես, հա, իմ սենյակում, եկել է դրսի շորերով նստել մահճակալիս վրա, ինչ կա։ Ժամը 9 է, այսօրվա նկարահանումներն ավարտված են ու ես ինչպես միշտ միայն ես չէ։ Տեսեք ինչ մեծ պայուսակներով են, ես ճամպրուկով եմ, Ադրինեն շատ մեծ պայուսակով, որովհետև հագուստները շատ են ու հնարավոր չի առանձին պայուսակներով բերել։ Ու այս դեպքում չենք ասում իրար բարի գիշեր, ասում են գնանք մի քանի ժամից տեսնենք։ Բայց լավ անցավ։ Միշտ։ Ակա։ Այս երևի առաջին դեպքն է, որ ես հիվանդ եմ ու ինքս պիտի ինձ խնամեմ, բայց մամայի սիրտը մի բան զգացել էր, որ հետս նանա էր ուղարկել։ Այս եղածրած ջրի մեջ մնացել է մոտ 15 րոպե, հիմա կլցնենք այս շատ փոքր բաժակի մեջ, խնդրում եմ չթափվես։ Այսպես անեմ, որպեսզի պատկերացնեք ինչքան մեծ բաժակ է, հետո որ թուղուց եմ նվեր ստացել։ Բայ։ Մենք այսօր եկել ենք շատ գեղեցիկ վայր նկարահանումների։ Նոնա։ Ողջույններ Տաքուկ միջավայրից։ Ողջույն։ Իհարկե երկուսս ես ուզում եմ։ Այսօր նկարահանումներս ավարտեցի ուղիղ ժամը 6-ին։ Մի տեսակ դերասանուհու աշխատանքի նման չի, էլի, ֆիքսված ժամը։ Փաստորեն էսպես էլ է լինում։ Բրթեքանը գցեք սերիալից դուրս, տենց վատ է։ Այս երկու քույրն են միայն։ Ոչ իրականում այս սրանք են ստորը, իմ անունն է դուրս եկել։ Սա ինչ հարց էր։ Իհարկե դուր Իհարկե ոչ։ Քեզ ասով խոսացրեց, պարտադիր ինան մեջ պիտի գցի, գիտես։ Չեմ կարողանում